Scăță. Voi să nu vor va avea arceole că lui mie. Între mă să nu-i învăr. Și ce n-a găstă n-am. Este ce-mi te-au neu îndrăgiri care mă n-ar înțelel. Și-at mânați. Lav. Casem. De inci vor omnei iasă lui asăție. Ies gândam gorțe lumea. Și ce n-a găi. Ies că s-a închim. Ճանաչում եք։ Ճանաչում եմ։ Հասկանում եք, նրա ցուցմունքը շատ լուրջ փաստ է մեր դեմ։ Ինչու են նման բան արել։ Ինձ թվաց դուք կհասկանաք ինչո։ Աննա ջան, այս ուղղության ընթացքում կարծում եմ ամեն ինչ նորմալ կլինի։ Ուղղակի ձայնային հետազոտության պատասխաններ։ Շնորհակալություն։ Նորմալ է ամեն ինչ։ Եթե ժպտում եք, ուրեմն լավ է։ Ամեն ինչ լավ է, նորմալ է, բայց… Ինչ։ Հիմա այն շրջանը, երբ ձևավորվում է երեխայի նյարդային համակարգը, և դու պետք է հնարավորինս հանգիստ լինես։ Քո վիճակը այնքան լարված է հիմա։ Գիտեմ։ Աննա, քեզ ոչ մի բան չի արդարացնում, դու պետք է հանգիստ լինես և վերջ։ Լավ։ Նյարդային լարվածությունից է, որ երեք քեզ վատ ես զգացել։ Բայց ամեն ինչ լավ է, չէ՞։ Ամեն ինչ նորմալ է, հանգիստ եղիր։ Հիմա կարող ենք մամային էլ կանչել։ Իհարկե։ Ուզում եմ գա համոզվի, որ ոչ մի վատ բան չկա։ Մի ռոպե։ Ասան մեջան։ Ուղղակի ուզում էի հարցնել… Գիտեմ ինչ ես մտածում։ Անցած անգամ մի խոսքով ուզում եմ իմանալ նույն խնդիրը չի լինի։ Անկեղծ ասած ես հենց դրա մասին էլ կուզենայի խոսել։ Ու ինչ։ Աննա, ամեն ինչ լավ կլինի, դու պետք է ուժեղ լինես։ Ուղղակի չգիտեմ, այնքան բանի միջով եմ անցել ես անցած անգամ։ Մենք կհետազոտենք քեզ, հանգիստ եղիր։ Երեխայից հետո դու բուժման կուրս ես անցել և գուցե այս անգամ ոչ մի խնդիր էլ չունենաք։ Շատ եմ ուզում, որ այդպես լինի։ Դե հիմա փոխի դեմքիդ արտահայտությունը, մայրիկի դեմ կանչում։ Ինչ է եղել։ Նարեկ։ Սարա երեկ ուրիշ։ Արդեն ասեցի, ընկերուս տանն էի, այնտեղ եմ մնացել։ Ինչի պետք է հավատամ, հա։ Այսինքն։ Այսինքն պետք է քո ասածներին հավատամ, Սարա, հա։ Նարեկ, իսկ ես ինչի պետք է խափեմ։ Ինչ իմանամ, ինչ ես դու ուզում խափես։ Շատ կուզենայի ման այդ պատճառը, թե խես խապում ինձ, Սարա, կասաս պատճառները, հը? Նարեկ, ինչ պատճառ, ինչեր ես խոսում։ Սարա, ուղղակի մի բան չեմ հասկանում, մենք պատրաստում ենք ամուսնանալ, չէ, ընտանիք կազմել, չէ, Սարա, թե մտածում ես ամբողջ կյանքում խապելու ես ինձ, հը, պատասխանի, Սարա։ Չէ, Նարեկ։ Բա մինչև երբ։ Նարեկ, ես գնում եմ։ Սպասի։ Նարեկ, եթե սենց ես պատրաստում խոսաս, ես ավելի լավ գնամ։ Լավ, Սարա, իսկ ո՞նց ես առաջարկում խոսեմ քեզ հետ, հա։ Ինչ ա կատարվում, Նարեկ։ Սարա, որտեղ ամայրդ։ Որտեղ ամայրդ։ Ինչ ես ասել, մայրդ մահացել ա, եթե մայրդ գյուղում ապրում են, Սարա։ Ո՞նց կարող էր տենց բան ասել, խոսա։ Հիմա ոչ մի տեղ չես տապում, չէ՞։
համել բայց ես։ Ես աշխատում եմ ու դուք ինձ հիմա խանգարում եք։ Լավ, տուն գնալու չտապում եք, հիմա խանգարում եմ, բա ես ո՞նց անեմ։ Չհասկացա։ Մարիաննա, Մարիաննա չա ունատ։ Արի պայմանավորվենք այնպիսի մի օր ու ժամ, որ քեզ հարմար լինի։ Կհանդիպենք, միտեղ կնստենք, կզրուցենք։ Ոչ։ Բայց ես դեռ ոչ մի բան չեմ առաջարկել, որ ներշում ես։ Ես մերժում եմ ինձ միտեղ հրավիրելու առաջարկը։ Ահա, լավ չի։ Իսկ դուք ինչ եք սպասում։ Գոնե մի անգամ։ Ոչ։ Մարիաննա, դուք ինձ խանգարում եք։ Գոնե մի անգամ։ Ոչ։ Կհանդիպենք, միտեղ կնստենք, կզրուցենք, ու եթե հետո ես չես ցանկանա խոսք եմ տալիս, էլ երբեք չեմ անհանգստացնի քեզ։ Միգուցե մեկը կա։ Չէ։ Մեկը չկա, դու չես ցանկանում հանդիպել։ Գիտես, ես ես որպես պատասխան արի չընդունեմ։ Ես ուղղակի քեզ ասեմ ցտեսություն, էլ կհանդիպենք, գնացի։ Հանդիպենք էլի։ Չէ, կարիք չկա։ Ոնց կարող էր ասել, որ մայրդ մահացել ա Սառա։ Սուս մնա։ Ինչ ես խաբել ինձ։ Դու ինձ երբեք չես հասկանա։ Ճիշտ ես ասում, ես քեզ չեմ հասկանա։ Ու կխնդրեմ, որ բացատրես, որ հասկանամ, Սառա։ Բացատրեմ։ Բացատրեմ։ Ինչ բացատրեմ։ Միևնույն ա, դու չես հասկանալու, թե ինչ ա նշանակում ծնվել գյուղում, աղքատ ընտանիքում, բայց ով բացով երազանքներ ունի։ Դա քեզ չի արթալացնում, Սառա։ Ես չէի ուզում, որ իմ անունը կապվի գյուղի հետ, որ ես էլ լավ շրջապատ ունենամ, լավ ընկերներ, որ ինձ միայն ես կհասկանամ։ Դու գժվել ես։ Չէ, Նարեկ։ Ընտանիքցը հրաժարվել ես հանուն երազանքների, թե Սառա, հա՞։ Հա, Նարեկ, հա։ Քեզ թվա, որ ես իմանա, որ դու մայր ունես, որ քո մայրը գյուղում է ապրում, ես քեզ չէի սիրելու, հա՞։ Նարեկ, էդ դու, իսկ ընտանիքդ, հմ։ Իմ ընտանիքը մարդկանց մասին կարծիք կազմելու շատ ուրիշ պատկերացումներ ունի, Սառա։ Ուղղակի նայում եմ քեզ ու չեմ հավատում, ոնց կարող էր դու քո այդ անմեղ դեմքով խաբել ինձ, ու որ մորդ մասին տենց բան ասես, Սառա։ Նարեկ, վերջացրու ու հայրիկա նկատողություններ անես, ինձ հիմա միայն քո դասախոսություններն էին պակաս։ Միլացի, չես սիրում էլ ինձ։ Քեզ թվում ա սիրող մարդը կարող եմ մի օրում չսիրել, հա՞։ Ես չգիտեմ։ Իսկ հայրդ։ Գյուղումը։ Ուղղակի ես զարմանում եմ, ոնց կարող էր խաբել դու ինձ, Սառա, այն էլ տենց բանը։ Հանգստացի, խնդրում եմ։ Չեմ կարող։ Միևնույն է, Սառա, ես քեզ սիրում եմ ու ոչ մի բան չի փոխվելու, հասկանում ես ինչ եմ ասում։ Հա։ Բայց միայն փոխվել է մի բան, որ դու մայր ունես ու մենք չենք կարող հաշվի չառնել։ Բայց… Ոչ մի բայց, ես խառը վիճակը կանցնի, պապան տուն կգա ու Սիրան ամեն ինչ կբացատրեմ, չգիտեմ էլ ինչ ասեմ, Սառա։ Խոսա, Սառա, մի բան ասա։ Սառա, խոսա, մի բան ասա։ Խնդրում եմ, ինձ մի խափի։ Նարեկ, ես… Ասա ամենավատ բանը, բայց մի խափի։ Եղավ, Նարեկ, եղավ։ Հիմա ես պետք է պապայի գործերը զբաղվեմ։ Եթե Սառաժ մտածում է, որ պապան շուտ դուրս կգա այդ տեղից, հիմա ես էլ տենց չեմ մտածում,